Ne yapar acıktım bir mutana. Nasıl pastırı kolorikte özden yaşın çok. Boş mu kaçır çıkar ufkan sanka pastasının aşağıda vardı. Ağzımda benim edin, ağzım pastanın aşağıda vardı. Yavatlar kamaz kamaz dinliyor. Buranın menk, sesle çiş doğmuyorsun. Sesken menk paşpana etmir, hara bezden naha kayın. Geriye kırar sanka sesken anındıran kurdu bana bezden naha da. Sağ ol. Haydun, haydun haftana gel. Երևի կհամաձայն եք, որ այստեղ սարանը ավելի շատ սազում է կարգին հաղորդմանը, կան գործող նախագահի միտինգին։ Բայց առաջ անցնենք, լսենք, թե Հարգարժան Տեր Պետրոսյանն ինչ է ասում օրենքի ու կարգու կանոնի մասին։ Գերակայն դեր Հայաստանի Հանրապետության Սահմանադրական Կառուցը անհաշտ պայքարի հայտարարել կոռուպցիայի հովանավորչության պաշտոնեական չարաշահումների դեմ։ Անօրինականություններն ու կաշառակերության դրսևորումները հասել են հասարակական չարիքի աստիճանի։ Այո, չափազանց ծանր ու անմարդավայել է մեր ժողովրդի սոցիալական վիճակը։ Շուրջ 1 միլիոն մարդ ապրում է չքավորության սահմանից ցածր պայմաններում։ 100 հազարավոր աղետյալներ ու փախստականներ դեռևս օթևանում են ժամանակավոր կացարաններում։ Ողորմելիորեն չնչին են աշխատավարձերը, կենսաթոշակները, նպաստները։ Տուն տվեք շնորհակալություն հայտնել ձեր ինքնախոստովանության համար, թե չէ ձեր կողմնակիցները կասեին, որ իրենց սիրելի նախագահի գլխին սարկում են։ Ի դեպ, մեկ խորհուրդ ունենք Լևոնի հետևից այսօր գնացող մոլորվացներին. երբեք չհավատակ, որ նա ձեզ համար ինչ-որ բան է անելու։ Լևոնն ուզում է նախագահ դառնալ, իր կաշին փրկելու և իր մերձավորներին նորից պաշտոնի տեղավորելու համար։ Յուրաքանչյուրը այս շարժման մեջ, մեր հաղթանակի մեջ ներդրած իր ջանքերի չափով պիտի հատուցվի համապատասխան պաշտոններով։ Այնպես որ եթե Լևոնի Պերվի գրուգի մարդ չեք, թույլ մի տվեք, որ ձեզ անօգուտ օգտագործեն։ Կրկին անցնենք առաջ։ Հիմա գալիս ենք ամենաողբերգականին, Լևոն Տեր Պետրոսյան, Վազգեն Սարգսյան հարաբերություններին։ Անշուշտ միասին են սկսել, բայց չի հաջողվել մինչև վերջ շարունակել ու հասցնել ավարտին։ Ինչ է նշանակում, որ պաշտպանության նախարարը նամակով է շփվում նախագահի հետ, և այն էլ ինչ է գրում, հանուն ինչի ձերբազատվենք պատերազմից ու Ղարաբաղից, եթե մեր պատմության մեջ երբեք այդքան մոտ չենք եղել մեր վերջնական հաղթանակին։ Վազգեն Սարգսյանը այս տողերը Լևոն Տեր Պետրոսյանն է գրել 97 թվականի հոկտեմբերի 1-ին, ճշպոտեք 99-ի հետ, դեռ 2 տարի կար։ Այդ նամակից 3 ամիս անց, 98-ի հունվարին, դանակն արդեն հասել էր Ոսկրին, թատերականացված մահափորձեր էին կատարվել Լևոնի անվտանգության ծառայության ղեկավար գեներալ Բուդոյի և ներքին գործերի հրամանատար Արտուրո Մարգարյանի դեմ։ Նախ լսենք, թե Վազգենը ինչ ասեց դրանց մասին, հետո էլ կտեսնենք հարցակնության կադրերը, որտեղ դա բացահայտվում է։ Ես անգամ չեմ համարձակում դա մահափորձ համարել, որովհետև մահափորձեր, սպանություններ ցավոք սրտի այս երկրում եղել են։ Եթե խոսում ենք ընդհանրապես ենթադրությունների մասին, ապա իմ ենթադրությունները շատ ավելի ծանրակշիռ են։ Եթե ուզում եք իմանալ ավելի խորը ենթադրությունների մասին, դա աստված ու Արծրուն Մարգարյանը ավելի շուտ ապակին բի հարցրեք Արծրուն Մարգարյանին, եթե դիտ դեր ճշտել, մեքենայի վրա կրակվեց, թե կրակեցին։ Եվ եթե իրենք իրավունք ունեն ենթադրություններ անելու, ապա ես առավել ծանրակշիռ իրավունք եմ հաստատնում ունենալ։ Ղարաբաղյան համարով մեքենաներ, Ղարաբաղից տերորիստներ, ազնիվ չէ, անբարոյականություն է։ Հիմա դիտեք Արծրուն Մարգարյանի մերձավոր զինակից բժշկի հարցակնությունը, որին նա ստիպել էր կրակել իր ոտքերին։ Եկավ, կամաց էր խոսում։ Որո՞։ Երևում է մի քիչ խմած էր։ Ես կարողացա դա զգալ, ասեց,
զենքը դուր։ Ես զենքը հանեցի տվեցի իրեն։ Ասաց ուրեմն երկար բարակ խոսալու ժամանակ չկա։ Հիմա պետք է ես վիրավորվեմ այստեղ երկու ոգերից, պետք է ուրեմն կրակել իմ ոգերի վրա, դրա համար ասաց ու դրանում ինձ պետք է օգնես, ես ճիշտ ասած ստեփրուկ հետ գնացի, ասացի ես ինչ եք ասում պարոն գեներալ, ասաց որ ուրեմն ինքը որ որոշել է, ուրեմն իմ կարծիքը դեր չի խաղում, զենքը դրեց, ինքը կանգնած դեմքով դեպի պատը, զենքը դրեց երթևի կողմից իր ոտքին, զենք աուդից մի քիչ բարձր, թեկությամբ դեպի ներքև, ասաց որ ես այնպես պահեմ, որ եթե ինքը հանկարծ կրակելուց բաց թողի զենքը ցավից, ես կարողանամ բռնել զենքը։ Ես փորձեցի հակաճառել, արդեն շատ կոպիտ կամած ձայնով, ես կոպիտ ու կտրուկ ենց ասեց, եթե քո տղամարդ չեմնելու պատճառով ասեց իմ ուզածը չլինի, ուրեմն իր խոսքերով ենց ասեց գլուխը կպոկեմ, հետո տեսավ ես ապահում եմ, ասել ենց այո այն տվեց, ասեց կես տղա ասողի ենց ոչը բռնի, ասեց արագ։ Ես մեխանիկաբար ձեռքս պահեցի և բռնեցի զենքը, անմիջապես հետևեց կրակոցը և ինքը ցավից ուրեմն չդիմացավ երևի ոտքի վրա ու ընկավ մեջքի վրա գետնի։ Ես չեմ հիշում, ինքը ընկավ նորից նստեց, թե հենց այդ վիճակում ընկավ, համենայն դեպս երկրորդ արդեն ոտքին ինքը այսպես մատով ցույց տվեց և նորից կոպիտ բարերով ինձ ասեց ինչ ես կանգնել, շուտ արա և մատով ցույց տվեց հաջորդ ոտքի ծնկից ներքև։ Այդտեղ իսկապես արդեն մտածելու ժամանակ չկար, որովհետև խոսքը վերաբերվում էր, ամենայն դեպս ես գիտեի, որ Մարգարյանը ինքը գտնվում է նորմալ ոգեկան վիճակում և չէր կարող նման բան ասել իր կամքից դուրս, դա նշանակում է իրոք պլանավորված էր, որը ես գիտեի, որ ինձնից վեր է և ինձնից ավելի կարևոր իր որոշումները։ Ես զենքը մոտեցրի հաջորդ ոտքին և աշխատեցի, որ ոսկորին չկպնի պատուստվածներին, կրակեցի և անմիջապես հեռացա։ Նախապես ինքը ասել էր, որ մինչև այդ ամեն ինչը բացատրել, ինձ ասել էր, որ ինչ որ լինի, ինչ որ կատարվի, անմիջապես հեռանում ես, և երբ ես քեզ մի 10 րոպե հետո կզանգեմ, քեզ կպահես այնպես, որ ոչինչ տեղյակ չես։ Այս բացահայտման ժամանակ Վազգեն Սարգսյանն արդեն սպանված էր, չնայած կարող էր կուսափել մահվանից, եթե շատ ինքնավստահ չլիներ։ Ես կռվել եմ, կռվում եմ, կռվելու եմ գաղափարի համար, նպատակի համար, իմ նպատակի ճանապարհին։ Ոչ ոք ինձ լրացնել չի կարող, հանդիստեղեք։ Ոչ ոք ինձ լիազորված, ինձ ընձեռնված լիազորություններից ինձ չի կարող ստիպել հետ կանգնել։ Վազգեն Սարգսյանը էլի շանս ուներ ողջ մնալու, եթե ուշադիր լսել Վանո Սիրադեղյանի ելույթը 99-ի մայիսին, դա վերջին դեղին քարտներ Վազգենին։ 10 տարում 2 հեղափոխություն չեն անում, եթե մի մարդ մի անգամ մասնակցում է հեղափոխությանը, նա կարգին առաքինի մարդ է, երկրորդ անգամ մասնակցողը վտանգավոր։ Դուք Փետրվարի 19-ին քվեարկելու եք Վանո Սիրադեղյանի համար։ Ով կազմակերպեց հոկտեմբերի 27-ը։ Ես Հայաստանի ազգային անվտանգության համակարգի սպա եմ, արդեն 5 տարի նախկին սպա, չնայած մեր մասին ասում են, թե նախկին չենք լինում։